Մեր քաղաքը շատ գեղեցիկ է։ Հիմա էլ է գեղեցիկ։ Մեկ-մեկ ասում են առաջ կանաչապատ էր քաղաքը, գեղեցիկ էր։ Հիմա էլ է կանաչապատ, գեղազարդված չէ պարզապես։ Վանաձորը սիրո քաղաք է, քաղաքի ու նրա բնակիչների միջև փոխադարձ սիրո ու հոգատարության, երբեմն կանաչ համբավով, այսօրվա նպատակասլաց կեցվածքով, հավերժ երիտասարդության գաղտնիքն իր սրտում փայփայող քաղաք։ Կենթանի բնության մեջ սեփական ընտանիքի, սեփական փոքրիկ համայնքի պատասխանատվությունը արական սեռի վրա է ընկած, եթե այսպես կարելի ասել։ Բայց ընտրությունը իգական սեռին է։ Իգական սեռն է ընտրում, որ արական սեռը պիտի ղեկավարի։ Վանաձորը նման է գեղեցիկ ու ուժեղ կնոջով, մեծ նվիրումով սիրում ու փայփայում է իր զավակներին, սատարում նրանց դժվար օրերին ու կիսում հաջողությունների բերքրանքը։ Իմաստուն կնոջ պես Վանաձորն ինքն է ընտրում, թե իր արժանավոր զավակներից ով պետք է կառուցի, ով պետք է ստեղծի գեղեցիկ արժեքներ և վերջապես ում վստահել ապագայի եղեկան։ Կինը պետի պատասխանատու լինի երեխաների դաստիարակության համար ու առաջին հերթին նկատի ունենա, որ այդ հասարակությունը իր վաղվա օրն է, իր երեխայի, իր թոռնիկի, իր սերնդի վաղվա օրն է։ Զարուհի Վարդանյանը ծնվել է Կիրովականում ծառայողի ընտանիքում, գերազանցությամբ ավարտելով դպրոցը, ընդունվել է Կիրովականի պետական մանկավարժական ինստիտուտի կենսաբանության ֆակուլտետի կենսաբանություն քիմիա լրացուցիչ մասնագիտությամբ բաժինը։ Ուսումնառության տարիներին աչքի է ընկել գերազանց առաջադիմությամբ և ինստիտուտի և ֆակուլտետի հասարակական կյանքին ակտիվ մասնակցությամբ։ Բուհն ավարտելուց հետո քիմիա դասավանդել դպրոցներից մեկում, համատեղության կարգով դասախոսել նաև բուհի բուսաբանության ամբիոնում։ 1995 թվականին պաշտպանել է թեկնածուական ատենախոսություն, 2000 թվականին նույն ինստիտուտի բուսաբանության և աշխարհագրության ամբիոնում ընտրվել է դոցենտ, ղեկավարել է բուսաբանության և աշխարհագրության ամբիոնը, 2007 թվականից կենսաբանաքիմիական ֆակուլտետի դեկանն է, 2009 թվականին ստացել է կենսաբանական գիտությունների դոկտորի գիտական աստիճան։ 2011 թվականին մասնակցել է Վիվասել MTS-ի կողմից հայտարարված շրջակահ բնական միջավայրի պահպանություն առարկայի ծրագիր ներկայացնելու մրցույթին և ընդգրկվել հանրապետության հաղթող քարյակի մեջ։ Հանրապետական ու միջազգային մրցույթների հաղթող է, հեղինակ է 1 մենագրության, 5 ուսումնական ձեռնարկների և շուրջ 7 տասնյակ գիտական հոդվածների, որոնք տպագրվել են հանրապետական և արտասահմանյան գիտական ամսագրերում։ Կնոջը բնորոշ քնքշությամբ ու մանկավարժին հարիր համբերատարությամբ Զարուհի Վարդանյանը ղեկավարում է մի ողջ ֆակուլտետ։ Անհատը ձևավորվում է թիմի ներսում։ Եթե անհատը գործում է թիմից անկախ, նա չի կարող գործել։ Դա իմ կարծիքն է։ Պետք է գործես թիմիդ անդամների նկատմամբ, հարգանքով, նրանց կարծիքը հաշվի առնելով։ Ունենաս քո կարծիքը, որը լինի հստակ, որ իրականացման ու դու պետք է հետևես։ Թիմի լավ անհատը, լավ ղեկավարը, ինքը կարող է այնպես անել, որ թիմի բոլոր անդամները լինեն համակարծիք։ Եթե այդպես լինի, նշանակում է թիմն էլ է կայացած, անհատն էլ է կայացած։ Չկա աշխարհում առավել հարազատ վայր, քան Վանաձորն է, որի ապագան Վարդանյանը տեսնում է գիտության ու կրթության զարգացման դժվարին, բայց խոստումնալից ճանապարհին։ Ապրել ու աշխատել հարազատ քաղաքում, ամենօրյա աշխատանքով առավել թեժացնել կյանքի ճրակը, երբևէ չմտածել հարազատ օջախը լքելու մասին, ահա իսկական երջանկությունը, ուժեղ, բայց և անսահման փխրուն կնոջ համար։ Գիտեք ինչ, ես չեմ պատկերացնում, որ կարելի է գնալ ուրիշ տեղ աշխատելու, թեկուզ բարձր աշխատավարձով։ Վանաձորին սիրել եմ, սիրում եմ, պիտի սիրեմ, եթե դու քո քաղաքը սիրես, ինքը քեզ կսիրի։ Կանաչ քաղաք, իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսո պայծառ քո ապագան, ահա տեսնում եմ ես։